Հակառակորդի հնարավոր ագրեսիայի դիմագրավման նպատակով բանակը կենտրոնացրել է նաև ինժեներասակրավորային ուժերը։ Սակրավորներն ականապատել են տարածքը և սպասում են հրամանին պայմանական ռազմական գործողությունների անցնելու համար։ Ահել թե ջահել գործի են անցել պահեստազորի սակրավորները, վերհիշել մասնագիտական առանձնահատկությունները, որ գումարտակի մարտավարական զորավարժությանը ցուցաբերեն լավ արդյունքներ։ Մեր զինապարտները իրենց զորակոչը գնահատեցին ոչ թե պարտադրանք, այլ գնահատեցին որպես ընձեռված հնարավորություն ցուցաբերել իրենց տղամարդկությունը, ցուցաբերել իրենց ինքնասիրությունը և պատիվը։ Մարտի դաշտում հավանական խնդիրների առաջացման պայմանավորված նախանշվել էին սակրավորների մարտական խնդիրները։ Տղաներն ականազերծեցին տարածքը, վերականգնեցին ռազմական նշանակության ճանապարհները, ինչպես նաև կարգի բերեցին պայթեցված կամուրջները։ Ինժեներական զորքերի պետը փաստում է, զինապարտների ոգևորությունն այնքան բարձր է, որ ընդամենը մի քանի օրվա ընթացքում կարողացան վերականգնել ռազմական գիտելիքներն ու գործնական հմտությունները։ Մեր զորահամալրված այս ստորաբաժանումները արդեն պատրաստ են իրենց նախորոշմամբ կիրառվել ըստ մարտական խնդիրների, թե ուսումնական, թե մարտական խնդիրների։ Համբերատարություն, հաստատուն ձեռք, հոտարություն, բնաստ, ուժեղ տեսողություն, սա հատկանիշների այն փոքր մասն է, որն անհրաժեշտ է զինծառայողին սակրավոր դառնալու համար։ Այս հատկանիշներն ունեցել են նաև պահեստազորայինները, որոնց հավաստման պատերազմը սկսում և ավարտում են հենց սակրավորները։ Պատերազմի հետևանքներն էլ իրենք են վերացնում։ Այս պնդմանը հավատարին պահեստազորի սակրավորները կարողացան պայմանական պատերազմի պայմաններում հաջողության հասնել։ Երկու տարին մեկ ամեն տարի համարաթե միշտ մասնակցում ենք սենց բաների, շատ հեշտ էր, պատրաստ ենք միշտ մեր զինվորների կողքին կանգնելու և օգնելու։ Գոհ ենք, շնորհակալ ենք պահեստազորով ամեն ինչով, սաղ պատրաստ ենք միշտ մեր սալդատ տղերքի կողքին կանգնելու։ Դե իսկ վերջում պարգևատրում խրախուսում են առավել աչքի ընկած պահեստազորայինները։ Պահեստազորի սերժանտ Ալիք Ռազմիկի Հովանեսյանի, Հովանես Վարդանյան, Տիգրան Բաբայան, լուրերի համար։